ՀԱՊԿ-ն առաջարկել է Հայաստանին օգնելու մի շարք միջոցառումներ, այդ թվում առաքելության տեղակայում հայ-ադրբեջանական սահմանին։ Այս մասին հայտարարել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, ընդգծելով, որ իրավիճակը բարդ է, գրեթե ամեն օր խախտվում է հրադադարը Հայաստանի և Ադրբեջանի սահմանին։ Միջոցառումների համալիրը, որը ՀԱՊԿ-ն առաջարկում է Հայաստանին, ներառում է տարբեր միջոցառումներ՝ և քաղաքական, դիվանագիտական, և ռազմական ոլորտներում, այդ թվում առաքելություն ուղարկել հայ-ադրբեջանական սահման, ասել է Զասը, հավելելով, որ առաջարկներն ընդհանուր առմամբ հավանության են արժանացել բոլոր պետությունների կողմից։ Նոյեմբերի 23-ին ՀԱՊԿ-ի անդամ պետությունների ղեկավարները Երևանում կայացած գագաթնաժողովի ժամանակ չընդունեցին Հայաստանի դեմ ադրբեջանական ագրեսիան դատապարտող Հայաստանի ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերը դուրս բերելու կոչով և Հայաստանին աջակցություն ցուցաբերելու մասին հայտարարությունը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը նիստի ավարտին հայտարարեց, որ խորհրդին չի հաջողվել համաձայնեցնել ինչպես Հայաստանին օժանդակություն տրամադրելու մասին փաստաթուղթը, այնպես էլ հռչակագիրը։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանն է հրաժարվել ստորագրել այն։ Հաջորդ օրը կառավարության նիստում Փաշինյանը նշել է, որ փաստաթուղթը չի բավարարել հայկական կողմին, այդ պատճառով է հրաժարվել ստորագրել։ Արտաքին գործերի նախարարությունից էլ մեկնաբանել էին, որ հայկական կողմը ակնկալում է ՀԱՊԿ դաշնակիցների հստակ քաղաքական գնահատականը սեպտեմբերի 13-ից 14-ի ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ։ Իսկ արկա խմբագրությամբ հավաքական անվտանգության խորհրդի Հայաստանի Հանրապետությանը օգնություն ցուցաբերելու համատեղ միջոցառումների մասին որոշման նախագիծն այդ տեսանկյունից չէր բավարարում հայկական կողմին։ Փաստաթղթերն ուղարկվել էին դրամշակման։ Հայկական կողմը հույս ունի, որ կհասնեն ընդհանուր հայտարարի։